Կիդև էրդի սոլդարովիս ակտի թպիլիսի դան էրոնումա սիմպոնյուրմա որկեստրմա Նիկոլոս Ռաջուլ թանդա կարտոլ մուսիկոսեպտան էրդատ ուգրայնելի խալխիս մխարդասաճրադղես ակցիա կոնցերտի գամարդա։ Սիմպոնյուրի Ուկրաինիստը Սակարտվելու սախմցիպո հիմնեբի էրոնումը սիմպոնի ուրմա որկեստրմա դղես սիմբոլ ուրադ ուկրաինեշի շեկմնին սավոմար վիտարեպս միլցխունը, ասե գամոխատես Սակարտվելու արդիստերմա մխարդջարը ուկրաինելի Հաղաց թուալ սազրիսիտ էրդիս խրիվ չույն սայամ շինական գանցտաս գարետ գամոգոտան նյստա, մեր ես խրիվ չույն գաղուգզավնիտ ամիտ չույն սկոլեգեպս մեգոբրեպս դոբրոլ դուկրայինլ խալխս մատաց վիզասար տարութնովտ Երդադերդ իրաց ախլ կարտոլ խելովանը պշեղուծլիատ մատի շեմ ոգմենդեպիս մսոպլիոստույս գազի արեբա։ Մուս կոմեդիիս թեյատրիս սենազեց ամիզնի չէ իգրիմն են դա ուկրայինը սխադսխով մուսիկալ ուրիշ է սրուլաբիտ Չյենի էին արիս մուսիկալ ուրի են էտեշը մուսիկիտ ամկոնկետուսից մուսիկիտ ուտգեպիտ մատ կերչի, մինդարով մակսիմալ ուրատ մալետասուտ ես խոլապերի, ռատ չէ էլեպա նակլեպատ դազարալ դես ադամյանի, Այս սիմղերը նինո կատամածես ուկրայինելի խալխիստույս արը էրտխլ շե ուսրուլաբիամ, ախլ Սակարտվելոնն մատույս Նիկոլոս Ռաջուլտան, գիյորգի ծագարելթան դա սիմպոնի ուր որկեստրթան էրտատ կիդև էրտխլ իմղերը, չյանիտ կիվիլի ծարի, չյանի բրձոլը ծարի, միձախիտ ոտտա մերտի սավոկոն եշի մագրա ագրեսիաս արձ սավոկոնի ակտա, արձ դրուակտա, արձ սինդիսի դա վերապերի վերա չերապս մաս։ Կոնցերտիմ սմենելիսույս էմոցի ուրիշ ասրուլաբիտ դասրուլա, հերիո բիճաբո սիմպանի ուր որկեստրթան էրտատ պիանիստմա բեկկա գոչի աշումը դա ուգրա։ Մեր ուգործ կարտուել էպս աղուտգեպոտի, գոյրդիս Երոնուլի սիմպոնյուրի օրկեստրի Նիկոլոս Ռաջուլի դա քարտվելի մուսիկոսաբի, սենեզը շեսրուլաբուլի ոտխի կոմպոզիցիա ուկրայինելի խալխիս պխարդաջերս գամոխատավս, ուկրայինաշիմ շույդոբա մուսիկոսաբիզմ թավարի գզավնի �